Հերթը Թագուհի Թովմասյանին է ամեցեք։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, ես դեռ նախորդ տարվա նոյեմբերի 26-ին ձեզ գրավոր հարցում էի ուղարկել Վարդենիս Քարվաճար ավտոճանապարհահատվածի վրա գտնվող մի շարք օբյեկտների ապագայի վերաբերյալ, մասնավորապես ըստ ինձ արդեն տրված պաշտոնական տեղեկության, այդ օբյեկտների շրջանառությունը կրճատվել է 80%-ով, դեղատուն, սննդիտ օբյեկտներ, հյուրանոցներ, բենզալցականներ, գազալցականներ, խանութներ եւ այլն։ Ես ակնկալել էի կառավարությունից որևէ տեսակի օժանդակություն բիզնեսի այդ ճյուղերին, որովհետեւ անկախ իրենց կամքից Քարվաճարի հանձնումից հետո մարդիկ ըստ էության կանգնած են իրենց բիզնես գործունեությունը վտանգելու կամ ընդհանրապես գոյության վտանգի առջև եւ հիմա մենք փաստորեն որպես երկիր, կառավարություն որևէ առաջարկ նրանց չեն կարել։ Ստացել են պատասխան էկոնոմիկայի նախարարից, որտեղ թվարկված է, որ համագործակցել են պաշտպանության նախարարի հետ, ֆինանսների, տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարի, պետական եկամուտների կոմիտեի հետ, բոլոր գերատեսչություններով դեռ քննարկում են, այսինքն շուրջ կես տարի դեռ քննարկում են եւ որևէ առաջարկ կամ որևէ արտոնություն սահմանամերձ դարձած բիզնեսմենների համար մենք չենք առաջարկել։ Ես կխնդրեի ձեզ հստակ պարզաբանում տալ, ինչ տեսլական ունենք այս մասով, որովհետեւ մի քանի 100 աշխատակցի մասին է խոսքը, որոնք մնում են կամ արդեն մնացել են առանց աշխատանքի եւ վերջում հատուկ խնդրանք հարցից պատասխանեք, այլ ոչ թե ինձ անձնական բնութագրումներ տվեք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար, տեսլականը հետեւյալն է, արդեն մի քանի տարի չէ, նախորդ տարվանից կամ նախանցյալ տարվանից մենք սկսել ենք մի շատ կարևոր ծրագիր, որը վերաբերվում է Սևանա լճի շուրջ ճանապարհային օղակի վերականգնմանը եւ այս աշխատանքը ինչքան ես հիշում եմ այս տարի կավարտվի եւ ես համոզված եմ նաեւ որ զբոսաշրջային հոսքեր կլինեն այդտեղ եւ շրջանառությունները ոչ միայն կվերականգնվեն, այլև կավելանան, իսկ մնացած ավելի կոնկրետ հասցեական թեմաները իմ հրապարակած ճանապարհային քարտեզի շրջանակներում քննարկումներ արվում են եւ այդ հարցը նույնպես քննարկել է, բայց ես հետեւյալն եմ ուզում ասել, օրինակ այդպիսի իրավիճակների օբյեկտիվ եւ սուբյեկտիվ բնույթը պետք է խորը ուսումնասիրել եւ անել հետեւություններ։ Արձագանք։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ ուղղակի արձանագրել, որ այդտեղ գործող օբյեկտների մեծ մասը վարկերով են ձեռք բերվել կամ կառուցվել եւ մարդիկ ունեն վարկային պարտավորություն եւ հետեւաբար չեն կարող երկար ժամանակ այս իրավիճակում մնալ եւ հատուկ ինձ խնդրեցին, հատկապես ձեր այցից հետո, որ հնարավորություն չեն ունեցել ձեզ հետ շփվելու եւ ձեզ հարցնելու, որ ես այդ հարցը ձեզ տամ։ Եվ կխնդրեի նաեւ իմ հարցերից մեկը նախորդ անգամ դուք չեք պատասխանել, բայց հնչեղությունը շատ մեծ է եւ կուզենայի, որ անպայման արձագանքեք, մասնավորապես ես նաև ձեզ գրավոր եմ դիմել եւ որևէ պատասխան դեռ չկա, մարտի 6-ից դիմել եմ, ինչ հիմնավորումներ են քաղաքային պայմաններում ծառայություն իրականացնող ոստիկանության սպան, կոչումով լեյտենանտ, ավելի բարձր վարձատրվում, քան հակառակորդի հետ անմիջական շփման գծում մարտական հերթապահություն իրականացնող եւ նրանից կոչումով 2-3 աստիճան բարձր զինվորականը։ Արդյոք քաղաքային պայմաններում ծառայություն իրականացնող ոստիկանության սպայի ծառայությունը շատ ավելի կարեւոր է, ծանր, քան պետական սահմանների պաշտպանությունը իրականացնող սպայինը։ Շնորհակալություն։ Գրավոր հարցրել եք, գրավոր պատասխանը կստանաք։ Մյուս հարցի վերաբերյալ ես չեմ կարծում, որ որևէ քաղաքացի կա, որ կառավարության հետ շփվելու խնդրեմ ունի եւ միջնորդների կարիք ունի, բոլոր քաղաքացիներին կոչ եմ անում ուղիղ շփվել կառավարության հետ, դրա համար չի կարող լինել քաղաքացի, որ ասի, որ ուզեցել է ինձ մոտենա եւ հնարավորություն չի ունեցել, չկա այդպիսի բան։ Եվ այդ քաղաքացիներին, որոնք այդ խնդիրը ունեն, կոչ եմ անում դիմել աշխատակազմի միջոցով ուղիղ ինձ եւ մենք կքննարկենք եւ բոլոր հարցերը կհասկանանք։ Շնորհակալություն։ Արման Բաբաջանյան։ Պարոն վարչապետ, ես անկեղծորեն լավ չեմ հասկանում, թե ինչով է պայմանավորված ձեր լավատեսությունը արդարադատության եւ առասարակդատական համակարգում կատարված բարեփոխումների, այսպես կոչված բարեփոխումների վերաբերյալ, առավելապես մարտի 1-ի գործով վերջին
որոշումը, Սահմանադրական դատարանի խայտառակ որոշումը, որը ըստ էության Սահմանադրական կարգի տապալման մեկ ուրիշ փորձ էր, ավելին նոյեմբերի 10-ին կառավարության շենք եւ ազգային ժողովի շենք խուժած այդ հրոսակախմբերից կամ այդ խմբերի ներկայացուցիչներից եւ որևէ մեկը մինչ օրս կալանավորված չէ, ազգային ժողովի նախագահի դեմ մահափորձ իրագործած եւ ծրագրավորած որևէ անձ կալանավորված չէ, իսկ հանրայնացված հեռախոսազրույցի բովանդակությունը խոսում էր այն մասին, որ պետության առաջին դեմքերին ուղղակի ոչնչացնելու կամ չեզոքացնելու այդպիսի ծրագիր է եղել, այդ մարդիկ էլ հիմա քաղաքական հայտ են ներկայացրել եւ մասնակցում են ընտրություններին։ Եվ սա դուք ասում եք օրերս համացանցում հրապարակված դատավորներից մեկի այդ հայտնի ուրեմն արդեն պատմության համատեքստում, երբ բարձրագույն դատական խորհրդի նախագահը զանգահարում է դատավորին եւ կոնկրետ հրահանգ տալիս, թե ինչ պետք է անի կոնկրետ քրեական գործով։ Ձեր բարձրաբանումը խնդրեմ։ Շնորհակալ եմ, պարոն Բաբաջանյան։ Եթե ուշադրություն դարձրեցիք, ես չեմ ասել, որ մեր դատական համակարգը անթերի է։ Ես բոլորովին ուրիշ բան եմ ասել, ես ասել եմ, որ տեղի են ունեցել խորքային փոփոխություններ, որի շահառուն մարդիկ են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Եվ այդ առումով այնպես չի, որ ինչքան ես գիտեմ, համենայնպես եթե գուցե ես այդ ինֆորմացիային ամբողջական չեմ տիրապետում, բայց կառավարություն ներխուժած քաղաքացիներից կալանավորված մարդիկ կա եւ ազգային ժողովի նախագահի դեմ հարձակումը իրականացրած քաղաքացիներից էլ կալանավորված անձ կա, բայց ես ձեզ հետ կհամաձայնվեմ այն առումով, որ քննության որակը բարձրացնելու եւ ամբողջականացնելու անհրաժեշտություն կա։ Բայց ես ուղղակի թվերով ցույց տվեցի, որ հետեւյալն է, մենք գիտեք, այո, կան գործեր, որոնք առանձնահատուկ հանրային ուշադրություն են վերցնում, բայց նկատի ունեմ, որ ամբողջ դատաիրավական գործընթացն են միայն այդ գործերը չեն։ Ես անում եմ շատ կարևոր արձանագրում, ասում եմ, որ իհարկե պարզավոր է, սա արձանագրումն է, բացարձակ չէ, բայց համենայն դեպս քաղաքական պնդում անելու հնարավորություն կա, որ այսօր անմեղ մարդիկ բանտում չեն հայտնվում, այո, հնարավոր է կան մարդիկ, որոնք պետք է բանտում լինեն, բայց ազատության մեջ են, բայց անմեղ մարդիկ բանտում չեն հայտնվում եւ ես դա շատ մեծ ձեռքբերում եմ համարում։ Ինչը չի նշանակում, որ ամեն ինչ արված է, ավարտված է։ Դուք գիտեք, որ դատաիրավական համակարգի վերաբերյալ մենք օրենսդրական փոփոխություններ ենք ընդունել, մի մաս դեռ չի հասցրել նույնիսկ ուժի մեջ մտնել, ընթացակարգերի հետ կապված։ Մի մասը վիճարկվում է սահմանադրական դատարանում, մյուս մասը ժամկետներ են, պրոցեդուրաներ են ընթանում։ Այնպես որ եթե իմ ասածը, ես չեմ կարծում, թե իմ ասածը պետք է ընկալվի այնպես, թե ես ասում եմ, որ մեր դատաիրավական համակարգը հասել է կատարելության։ Ես թույլ տվեք պնդել, որ եկել եմ այն համոզման, որ մենք գնում ենք ճիշտ ճանապարհով։ Հա մենք կարող ենք այսօր այնպեսի դատական համակարգ ունենալ, որ ով իշխանությանը թարս բառ ասեր, կալանքի տակ հայտնվել։ Ես ուզում եմ հիշեցնել, որ ժամանակին Հայաստանում ընդդիմադիր մի գործիչ ամիսներով կալանավորվեց այն բանի համար, որ ելույթում ասել էր հողը վառվելու է նրանց ոտքերի տակ։ Կալանավոր 6 ամիսեր ինչքան էր։ Կալանավորված էր։ Ես հետ եմ ասում, կարող ենք ունենալ դատական համակարգ, ով մոտավոր տենց բան ասեր, եւ խնդիրն է նա, որ այսօրվա ամենակարևոր արձանագրումն է նա, որ քաղաքական գնահատականը իրավական գնահատականից ի վերջո տարբերվում է։ Բազմաթիվ փաստեր կան, երբ որ մենք տեսնում ենք, որ նայում ենք քաղաքական գնահատականը հստակ է, բայց ի վերջո իրավական գնահատականը միշտ չի, որ քաղաքական գնահատականի հետ պետք է համընկնի։ Եվ դա է դատական համակարգի, անկախ դատական համակարգի
գոյության կարևոր բաներից մեկը, կարևոր նախադրյալներից մեկը։ Եթե իրավական գնահատական միշտ պետք է համընկնի քաղաքական գնահատականի հետ, ուրեմն անկախ դատական համակարգ չի կարող լինել։ Ես այս եմ ասում ընդհանրապես։ Եվ ես հիմա շատ գործեր կա, որ վերլուծում եմ, տեսնում եմ, որ կա այդ երևույթը, որ ուղղակի դատարանը անկախ իր համոզմունքի վրա հիմնվելով որոշում է կայացրել։ Կարող ենք այդ որոշումից դժգոհ ենք, երջանիկ չենք, բայց մեր ուզածը ինչ է, որ մենք դատական որոշումներից երջանիկ կլինենք, բայց երբ որ գործող իշխանությունը դատական համակարգի որոշումներից երջանիկ է, ուրեմն անկախ դատական համակարգ չկա։ Բայց ես ասում եմ մյուս կողմից պետք չի, որ դատական համակարգը գործող իշխանության դժբախտացնելը իր գործը համարի եւ առաքելությունը։ Արձագանք։ Ամեն դեպքում կատարված աշխատանքը շարունակում է մեծ դժգոհություն առաջացնել հանրության մոտ, ընդհանրապես դատական համակարգի նկատմամբ եւ կատարված աշխատանքը հենց այդ համատեքստում պետք է նաև դիտարկել եւ ի վերջո դատական համակարգում հավասարակշռությունը այն չէ թե ով է գոհ եւ ով է դժգոհ դատական համակարգից, այլ այն թե օրենքի գերակայությունն է այս ամենի հիմքում, թե մաֆիայի ենթակայությունը եւ նրանց նկատմամբ ունեցած պարտավորությունը դատական համակարգի։ Պարոն Պապաջանյան, ձեր մտահոգությունները իհարկե լիարժեք կիսում եմ, բայց ես բոլորովին ուրիշ բան եմ ուզում ասել, որ կա մի հստակ բան, որ այդ բարեփոխումների կամ նրանց ձախողման արդյունքում մարդու նկատմամբ վերաբերմունքը փոխվել է այդ նույն դատական համակարգի, ինչը լավ է։ Իհարկե ձեր նշած գործեր, ազգային ժողովի նախագահի դեմ տեղի ունեցած հարձակումը, իշխանական պետական շենքերի գրոհները, իհարկե, որ ես ասեմ, ես գոհ եմ դրանց քննության որակից, ամենևին այդպես չի, բայց իսկ պետք է հասկանանք այդ համատեքստում որտեղ է նախաքննության մարմնի թերությունը, որտեղ է օպերատիվ մարմնի թերությունը, որն է դատարանի թերությունը։ Ես չեմ էլ ուզում կներեք, այսպեսի մի հատ բան դառնա, որ ով որտեղ ինչ չանի, եւ վերջում ասի դատական համակարգն է, դե մենք ինչ անենք։ Պետք է գնանք նայենք քննիչի աշխատանքն, պետք է նայենք օպերատիվ մարմնի աշխատանքն, պետք է նայենք դատախազի աշխատանքն, պետք է նայենք վերահսկող դատախազի աշխատանքն, պետք է նայենք ստորաբաժանումների ղեկավարների աշխատանքն։ Նկատի ունեմ, դա մենք կենտրոնացել ենք կուլմինացիայի վրա։ Լավ ասում ենք, այս ինչ դատարանը, այս ինչի կալանքի միջնորդությունը մերժեց։ Հիմա հարց, գուցե մի հատ գնանք տեսնենք այդ ինչ միջնորդություն է ներկայացվել։ Կարող է ներկայացվել այնպես միջնորդություն, որ օբյեկտիվորեն պետք է մերժվեր։ Բայց անորակ աշխատանքի արդյունքում է գուցե այդպիսի միջնորդություն ներկայացվել։ Իսկ գուցե դիտավորյալ է այդպիսի միջնորդություն ներկայացվել, որ վերջում գիտենք, ասենք դե դատական համակարգը սենց վատն է, ինչ անենք մենք։ Բայց որ պետք չի ամբողջը դնելով դատական համակարգի վրա մնացած օղակների համար ինդուլգենցիա ապահովել, որ իրանք նստեն ոտներին գցեն, ասեն դե դատական համակարգն է, մենք ինչ անենք։ Չէ, պետք է գնալ նայել, սկսած քննիչի աշխատանքից, լավ է աշխատել, թե վատ է աշխատել։ Վերահսկող դատախազները լավ են աշխատել, թե վատ են աշխատել։ Օպերատիվ մարմինը, օպերատիվ հանձնարարությունը կատարել է, թե չի կատարել։ Ընդ որում էլի ասածս չի նշանակում, որ ասում են, որ դատական համակարգը անթերի է։ Չի նշանակում, թե ասում եմ դատախազական համակարգը հիմա էլ իրան ենք մեղավոր նշանակում, կամ օպերատիվին ենք մեղավոր նշանակում, կամ քննիչին ենք մեղավոր։ Ոչ, ասում եմ, այս շղթան պետք է ամբողջությամբ մեջ նայել։ Մենք այդ տրամաբանությամբ մի X պահի կհասնենք նաև վկային։ Որտեվ Հայաստանի Հանրապետությունում այդ քաղաքացին համագործակցել է բավարար չափով իրավապահ մարմնի հետ։ Այս ամեն ինչը կարևոր օղակներ են։ Եվ մենք այս առումով առաջ ենք գնացել, միանշանակ։ Երբ որ էմոցիոնալ ֆոնից դուրս են գալիս եւ վերլուծում ենք փաստերը, տեսնում ենք, որ առաջ ենք գնացել։ Ես ներողություն, այդ օրինակ ես վերջերս շատ եմ բերում, այն 80-ականների
վերջին, երբ որ այդ ժողովրդավարական հովերը մտնում էին մեր տարածաշրջան, հիշում եմ, որ մարդիկ շատ էին քննարկում, իհարկե չեմ կարծում, թե այդպիսի վիճակագրություն երբևէ եղել է, ասում էին, այ Շվեյցարիան գիտեք ինչ երկիր է, այնտեղ բանտերը լրիվ դատարկ են, բանտերի դռները բաց են։ Բայց իմ կարծիքով սա որակական լուրջ ցուցանիշ է։ Իմիջայլոց, ես այս վերջերս իրավապահ մարմինների ներկայացուցիչներին այդ վիճակագրությունը, որ այստեղ ցույց եմ տվել, քննչական դատախազության ասել եմ, այս ոստիկանության այս վիճակագրությունը պրոբլեմա մեզ համար, թե չէ։ Օրինակ հանցավորության շարժընթացի առումով։ Ու իրանք ասում են, չէ, պրոբլեմ չի բացարձակապես։ Բայց մյուս կողմից ես կարծում եմ դա երկրի որակի ցուցանիշ է, լավ, մեր երկրում հերթով քնող բանտարկյալ չկա, վատ է դա, ասենք որ լիքը բանտերը լիքը լինեին, լրակազմիկ կրկնակի անգամ ավել մարդ լինեն, պետք է ասենք ես ինչ լավ դատաիրավական համակարգ ունենք, իհարկե ոչ։ Այդ տարիներ պայքար ամբողջ քաղաքացիական հասարակությունը, մամուլը, բանկալանավորված անձանց հարազատները, ես իմիջայլոց այս վերջերս նկատել եմ Գուցե, չգիտեմ, ինչ-որ պատճառով ինչ չի հասնում։ Օրինակ 2018 թվականին, չնայած չէ, մարդիկ փողոցում էին ինձ նամակ տալի։ 10 նամակից 9-ն էր, որ իմ որդին կամ ամուսինը կամ չգիտեմ ով անմեղ բանտում է գտնվում։ Անմեղ տեղը բանտում է գտնվում։ Ես այս թվերի հետ աշխատելով զգացել եմ, որ այ շատ երկար ժամանակ ես այս նամակի չեմ առնչվել։ Որ մեկը գրի անմեղ իմ հարազատը հանցագործություն չի արել ու բանտում է։ Շատ երևի ես կլինի տարի ու կես ես տես նամակ չեմ ստանում։ Իսկ մինչդեռ առաջ շրջանում իմ ստացած նամակների 90%-ը դրա մասին էր։ Ասում են հարազատս ոչ մի բան չի արել, բայց բանտում է։ Բայց դա ցույց բան չի ձեռք բերում, չի։ Որ կալանավորված եւ ձերբակալված եւ դատապարտված անձանց թիվը 3 անգամ կրճատվել է, բայց ձեռք բերում չի, իհարկե ձեռք բերում։ Մաթեոս Ասատրյան։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, շատ հաճախ մեզ մեղադրում են արտաքին պարտքը մեծացնելու մեջ, այն էլ ինչն է ինձ համար անընդունելի եւ անհասկանալի, մեղադրողներ այն մարդիկ են, ովքեր որ տարիներ շարունակ Հայաստանի Հանրապետությունը հանել են աճուրդի, տարիներ շարունակ Հայաստանի Հանրապետության ստրատեգիական նշանակության օբյեկտներ, կարողություն, ձևակերպումը գույք որպես պարտքի դիմաց վաճառել են այս երկրից, այն էլ այն դեպքում, երբ որ վաճառվող գույքի գումարը ինչքան որ կազմել է, իրանք տիրապետել են դրա տասնապատիկից ավելին։ Այսօր խոսում են հայրենասիրությունից, այսօր խոսում են ազգային արժեքներից եւ խոսում են երկիրը այս ճգնաժամից հանելու իրենց տեսլականից։ Կուզենայի, որ սրա մասին խոսեինք եւ 20 տարի շարունակ դեռևս սրանից առաջ այս պահին մեր երկիրը գրեթե պետական սեփականություն չունի։ Իսկ ովքեր են դրա մեղավորը, եթե մենք այսօր պիտի լսենք այդ մեղադրանքները եւ չարձագանքենք դրանց։ Շնորհակալ եմ պարոն Ասատրյան հարցի համար, բայց ես կուզենայի, որ մենք այդ պետական պարտքի թեման դիտարկենք հետեւյալ տրամաբանության մեջ։ Աշխարհը անցել է համավարակի միջով, այսօր երկիր կա, որ իր արտաքին եւ պետական պարտքը չի ավելացրել։ Ես հիմա շատ վստահ չասեմ, որ չկա այդպիսի երկիր, բայց շատ դժվար կլինի գտնել այդպիսի երկիր, որովհետև բոլոր այսինքն չկա տենց երկիր, որ պետական պարտքը չի ավելացրել, որովհետև երկիրը անցել է համավարակի միջով։ Բայց եկեք նայենք, մենք 2020 թվականը ինչ ցուցանիշով ենք մենք մուտք գործել։ Առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունը հայտարարել է, որ ինքը բյուջետային աջակցության վարկ չի վերցնելու։ Երրորդ հանրապետության պատմության մեջ մենք 2019 թվականին, երբ որ 20 թվականի բյուջեն ընդունել ենք, ասել ենք մենք բյուջետային աջակցության վարկ այլևս չենք վերցնելու, այսինքն մեր բյուջեի եկամուտ, մեր ծախսերը ամբողջությամբ ապահովելու ենք մեր բյուջեի եկամուտներով։ Եվ մենք 2019 թվականին արտաքին պետական պարտք ՀՆԱ
ցուցանիշը էականորեն նվազեցրել ենք հասնելով 59%-ի, եթե իմ հիշողությունը 59%-ի։ Բայց հիմա պետական պարտքը որ կա, բայց ես հակառակը ասեմ։ Պատերազմից հետո մենք միջազգային շուկայից 750 միլիոն եվրոբոնդի թողարկում ենք իրականացրել։ Հայաստանի պատմության համար աննախադեպ ցածր տոկոսով։ Պատկերացնում եք, այդ կորոնավիրուսից պատերազմից հետո մենք միջազգային շուկա ենք մտնում եւ ձեռք ենք բերում միջոցներ պատմական աննախադեպ ցածր տոկոսներով։ Սա նշանակում է, որ մեր կառավարությանը եւ մեր երկրին վստահում է միջազգային հանրությունը։ Սա նշանակում է, որ մենք միջազգային պարտներ ենք, որովհետեւ եկեք ամեն մեկս մեր վրա վերցնենք, չէ՞։ Մեզ դիմում է ինչ որ մեկը, ասում է ինձ պարտ կտաս։ Եթե մտածենք, որ անհույս անպարտաճանաչ ապագա չունեցող մեկն է, պարտ կտակ դուք որևէ մեկին։ Իհարկե չեք տա։ Բայց հունվարին մենք թողարկում ենք իրականացնել աննախադեպ ցածր տոկոսով։ Նկատի ունեմ այդ պարտքի թեմայից, պետք չի վախենալ, հարցը չի։ Ես օրինակ չեմ, եթե անհրաժեշտություն լինի, ես նոր մանկապարտեզների շինարարության մասին էի խոսում եւ դպրոցների, եթե անհրաժեշտություն լինի, 1 միլիարդ էլ 2 միլիարդ էլ պարտք պետք է վերցնել եւ լայնածավալ հանրապետության բոլոր տեղերում մանկապարտեզներ իրականացնել, կառուցել, նախակրթարաններ կառուցել։ Որտեղ այդ փողի գինը նվազում է, դու վաղ կապիտալ ես ունենալու, այդ պարտքը սպասարկես։ Նկատի ունեմ պարտքից ընդհանրապես եկեք չվախենանք։ Այսօր երկրներ կան, որ իրանց ՀՆԱ-ի 200 եւ ավելի տոկոսով պետական պարտք ունեն։ Ճիշտ է, կան այդպիսի երկրներ։ Չարձագանքեցի մեր տնտեսագետ, կան չէ այդպիսի երկրներ։ Ու զարգացած երկրներ։ Պարտքից պետք չի վախենալ։ Ուրիշ բան, եթե երկրին վստահում են պարտք են տալիս, այդ նշանակում է վստահում են, չեն ասում, այ բեր բանը, գույքդ դուր, պարտք չենք տալիս քեզ։ Եթե տենց լիներ, կնշանակեր երկրին չեն վստահում։ Կանխիկ տալիս են, ասում են, որովհետև գիտեն, որ կանխիկը կվերադարձնի։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալություն պարոն վարչապետ։ Ի տարբերություն մնացածի մենք այդ պարտքը վերցրել ենք, որպեսզի ներդնենք մեր երկրում, մեր տնտեսության մեջ, ոչ թե վերցնենք, բաժանենք ամեն մեկիս։ Այո, ես էլ եմ ասում։ Եկեք գնանք տեսնենք, մեր ժամանակ էլա հյուսիս-հարավ կառուցվում, մեզնից առաջել է հյուսիս-հարավ կառուցվել արտաքին պարտքի վարկային միջոցներով։ Եկեք գնանք դենայենք այն ժամանակ ոնց է կառուցվել, հիմա ոնց է կառուցվում։ Ես ասում եմ, այո, մենք ճանապարհներ ենք կառուցում, բայց միլիոնատեր չենք դառնում։ Որտեղ մենք ճանապարհը ոչ թե կառուցում ենք նրա համար, որ ածկատ վերցնենք, այլ ճանապարհը կառուցում ենք նրա համար, որ ճանապարհը ծառայի մարդկանց։ Եվ ասում եմ, հա, օրինակ կրթության ոլորտում, եթե հանկարծ այնպես ստացվի, որ ֆինանսական ներքին աղբյուրների խնդիր ունենանք, այո, պետք է լինի 1 միլիարդ էլ 2 միլիարդ էլ պետք է վերցնել, կառուցել նախակրթարաններ, դպրոցներ, համալսարաններ, ակադեմիական քաղաք, որտեղ դա ներդրում է ապագայի մեջ։ Եվ մենք պետք է անենք, ուրիշ բան, որ դուք ճիշտ եք ասում։ Այդ ինչի համար ենք այդ վարկը վերցնում, որ մեր գրպանները լցնենք, թե երկրի տնտեսության մեջ ներդրենք, երկրի ապագայի մեջ ներդրենք, կրթության ոլորտում ներդնենք։ Շնորհակալ եմ։ Մխիթար Հայրապետյան։ Խոսելով արդարադատության մասին, ես պետք է ասեմ, որ կիսում եմ այն մոտեցումը, որ արդարադատության ոլորտում առկա բոլոր խնդիրները պետք չէ բարթել միայն դատավորների վրա, ու այո, համաձայն եմ, որ ընդհանուր շղթայի մեջ է պետք դիտարկել հարցը ու հետևողական լինել յուրաքանչյուր օղակի կատարած աշխատանքի նկատմամբ։ Բայց այնուամենայնիվ, տեսեք, դուք շատ հանգամանալից ներկայացրիք արդարադատության ոլորտում իրականացված բարեփոխումները եւ դրանք համոզիչ են այնքանով, որ կոնկրետ փաստերով էի ներկայացրած, բայց հիմնական դիսկուրսը շարունակելով նաև մեր մյուս գործընկերոջ հարցադրմանը վերաբերում է այն դատավորներին, իսկ մեր դատական համակարգում այնուամենայնիվ կան այդպիսիք, որոնք անկախ են իշխանությունից, բայց կախված այլ կողմերից, այլ կենտրոններից եւ այլ ուժերից, ընդ որում
նրանց արկայության մասին դուք ձեր նախկինում արված հայտարարություններում եւս խոսել եք կոնկրետ գնահատականներ հնչեցնելով։ Հիմա հարցս հետևի, ընդ որում ես էլ ունեմ համոզմունք կամ տպավորություն, որ նրանց թիվը մեծ չէ, որքան որ ներկայացվում է, բայց նրանք ստեղծում են ամբողջական ֆոն ոլորտի համար եւ ըստ էության ամբողջ դատական համակարգի համար են հանրության շրջանում թեկուզ եւ քիչ թվով այդ դատավորները ստեղծում ֆոն։ Հիմա կառավարությունը նախկինում որոշակի գործիքակազմեր քննարկում էր նրանց պատասխանատվության ենթարկելու։ Այս պայն ըստ էության ԲԴԽ-ի կարգապահական վարույթների միջոցով են իրականացվում։ Օրակարգում կան այլ նոր գործիքակազմեր ներդնելու հարցերը, թե արկա օրենսդրական կարգավորումները լիուլի բավարար են այդ դատավորներին պատասխանատվության ենթարկելու եւ համակարգից դուրս հանելու համար։ Ես շնորհակալ եմ հարցի համար, նախորդ հարցինի պատասխան ես մի հատ կարևորագույն բանի մասին մոռացա նշել, այսինքն նոր հիշեցի այդ փաստի մասին։ Հայաստանի Հանրապետությունում այդ ի պաշտպանություն հիմա էլ քննչական եւ դատախազական համակարգի ասեմ։ Հայաստանի Հանրապետությունում Բարձրագույն դատական խորհրդի նախագահի դեմ քրեական գործ է հարուցվել։ Բարձրագույն դատական խորհրդի նախագահին մեղադրանք է առաջադրվել եւ Բարձրագույն դատական խորհուրդը իր որոշմամբ Բարձրագույն դատական խորհրդի նախագահի լիազորությունները օրենքով սահմանված ձևով կասեցրել է ու ամենակարևոր փաստը ըստ էության Բարձրագույն դատական խորհրդի նախագահի դեմ քրեական գործի հարուցումը ըստ էության եթե ես չեմ սխալվում կապ ունի հենց դատական համակարգի հետ։ Այսինքն պատկերացնում եք մենք ինչ իրադրություն ունենք 2021 թվականին Հայաստանի Հանրապետությունում։ Դատական համակարգը ըստ էության հասել է նրան որ դատական համակարգի ղեկավարի դեմ քրեական գործ է հարուցվել եւ դատական համակարգի ոչ թե կներեք դատական համակարգի ղեկավարը չէ նո դատական համակարգի բարձր օղակներից մեկի կներեք սա ո՞նց եք պատկերացնում այսինքն սա ի՞նչ է ցույց տալիս սա ցույց է տալիս որ մենք հասել ենք մի հատ կարևորագույն նպատակի որ դատական համակարգը ինքը պայքարի դատական համակարգի անկախության եւ արդարության համար Հասկանում եք, որովհետև երբ որ իշխանությունն ու կառավարությունն է պայքարում դատական համակարգի անկախության համար։ Մենք գիտենք դրա արդյունքը ինչ է եղել։ Հայաստանի Երրորդ Հանրապետության պատմության մեջ երբեք այս բարձր ամբիոններից պակաս չի եղել, թե հիմա մենք կբռնենք եւ անկախ դատական համակարգը կանկախացնենք։ Չի եղել այդպիսի բանի պակաս։ Բայց մենք այսօր գործ ունենք մի իրավիճակի հետ, երբ որ Բարձրագույն դատական խորհրդի նախագահ գործով մեղադրյալ է։ Այդ գործի հարուցումը ըստ էության, եթե իմ ունեցած տեղեկությունները սխալ չեն, հենց դատական համակարգը ինքն է նախաձեռնել։ Հասկանում եք, դատական համակարգը նախաձեռնել է գործընթաց հանուն դատական համակարգի ինքնամաքրման։ Ես չգիտեմ, անմեղության կանխավարկածը ոչ մի քիչ չեմ խախտում, բայց ես փաստերն եմ արձանագրում։ Երկրորդը օրենսդրական փոփոխությամբ մեր օրենսդրական փոփոխությունների ամբողջ տրամաբանությունն եղել է այն, որ հենց դատական համակարգի ներսում ինքնամաքրման process կարողանանք հարուցել։ Մենք օրենսդրության փոփոխություններ արեցինք, կարգապահական եւ էթիկայի հանձնաժողովներ ձևավորեցինք հենց դատական համակարգի ներսում։ Եվ դա ցույց է տալիս մեր քաղաքական կամքը իրոք ունենալ անկախ դատական համակարգ։ Եթե մենք չունենայինք էթիկայի եւ կարգապահական հանձնաժողովը կձևավորեինք վարչապետի աշխատակազմում օրինակ։ Բայց մյուս կողմից արդարադատության նախարարությունը ունի լծակներ կարգապահական վարույթներ հարուցելու։ Եվ այլն եւ այդպես շարունակ։ Հսկայածավալ փոփոխություններ են տեղի ունեցել եւ ես շատ ուրախ եմ, որ մենք 2018 թվականին չենք տրվել թացը չորի հետ խառնելու գայթակղությանը, որովհետև հա մենք ասում ենք դատական համակարգը այնպիսին, բայց հիմա ինչ պարզվեց 2021 թվականին։ Պարզվեց, որ դատական համակարգում կան բազմաթիվ դատավորներ, որոնք հավատում են այդ գաղափարին։
Ու իրանց հետաքրքիր չի իշխանությունից թե ընդդիմությունից։ Իրանց հետաքրքիր է իրանց խիղճը, իրանց համոզմունքը, իրանց ձեռքի տակ եղած փաստերը։ Բայց նվաճում չի։ Համես ծառը այդ նվաճումից գալիս, որ մենք չենք վերահսկում, բայց մենք ենք ուզել, որ մենք չվերահսկենք։ Որտեւ մենք ես որ անցել եմ բազմաթիվ քրեական հետապնդումների, բանտերի, չգիտեմ ինչի միջոցով, պատկերացնում եք իմ քաղաքական կենսագրության համար ինչպիսի նվաստացում կլիներ, եթե ես որոշեի, որ մենք ընդ որում այդ հնարավորությունը ունեինք։ 2018 թվականին իհարկե ունեինք այդ հնարավորությունները։ Այնպես որ այդ օրենսդրական այդ փոփոխությունները որ տեղի են ունենում եւ շարունակ ես չեմ պատկերացնում մի երկիր եւ մի վիճակ, որտեղ ասեմ վերջ, մեր դատական համակարգ հասելա կատարելության մենք էլ փոփոխություններ չենք անում։ Այո, իհարկե պետք է այդ փոփոխությունը շարունակի։ Ես հիմա պարզապես ուզում եմ ոչ թե ասել, որ մենք ավարտել ենք աշխատանքը, ուզում եմ ասել, որ մենք պետք է նաեւ մեր արածի արդյունքները նկատենք։ Եվ մենք այո շատ կարևոր եւ շատ դարակազմիկ արդյունքներ նաեւ այդ ոլորտում ունենք։ Ի հեճուկս մերից բանի տպավորության։ Շնորհակալ եմ։ Արձագանք չկա, հաջորդ հարցը Սոֆիա Օվսեփյան։ Պարոն Փաշինյան, այս հարցը պատերազմից հետո չափազանց շատ բարձրաձայնվեց եւ վստահ եմ, որ կհիշեք, ձեր հետ նույնպես ծնողները հանդիպում են ունեցել ժամկետային զինծառայողների ծնողները, ովքեր որ ակնկալում են որոշակի վերաբերմունք պատերազմ անցած եւ այս պահին ծառայության մեջ գտնվող տղաների համար եւ մասնավորապես այս հարցը առավել այսպես բարձրաձայնվեց եւ իրենց կողմից ավելի շատ զգայուն դարձավ վերջերս մեր համաներման օրենքից հետո, որոշումից հետո։ Եվ այս մարդիկ ակնկալում են, որ իրենց տղաների հանդեպ նույնպես պետք է լինի որոշակի վերաբերմունք եւ կխնդրեմ, քանի որ մի քանի անգամ դուք եք իմ հիշելով հանդիպում ունեցել եւ ասել, որ հարցը կքննարկենք եւ կունենանք որոշակի մոտեցում, եթե կա որևէ այսպես ընթաց կամ մոտեցումներ կամ արդեն որոշումներ, կխնդրեմ հնչեցնեք եւ եթե ոչ, արդյոք ընթաց կա եւ կլինի թե ոչ։ Ես ոչ թե մի անգամ, ես բազմիցս եմ հանդիպել ամենատարբեր խմբեր եւ շահառուները խմբեր ներկայացնող մարդկանց հետ, բայց ես ուզում եմ ելի մեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ ազգային անվտանգության հետ առնչություն ունեցող եւ ազգային անվտանգության հետ առնչվող թեմաները հրապարակային բաց քննարկելը տենց նրբություններով բոլոր ամենալավ գաղափարը չէ։ Ես կարծում եմ, որ մենք այդտեղ հասկացանք թափանցիկություն, բայց քիչ համանում մենք ասենք մեր բանը, մեր զինանոցները բացենք, ասենք ենթադրենք, այ բանում մենք տեղեկություն ունենք, որ մենք այսքան բան ունենք, արկ ունենք, մինչդեռ մենք կարծում ենք, որ պետք է ունենայինք 4 հատ ավել։ Օրինակ, ինչ կասեք դուք դրա մասին։ Ես այդ մարդկանց հետ մենք անընդհատ կապի մեջ ենք, աշխատում ենք, իրանց հետ մեր խոսակցությունը ազնիվ է, անկեղծ է, առանց մութ անկյունների եւ մենք այդ աշխատանքը շարունակում ենք։ Եվ էլի իմ կոչն է, որ ազգային անվտանգությունը շոշափող հարցերը չդարձնել հրապարակային քննարկման առարկա։ Որտեւ թվում է, թե մենք դա անում ենք հանուն կոնկրետ մարդկանց, կոնկրետ շահառուների խմբերով, բայց մենք այդ քննարկումներով առաջին սպառնալիքը ստեղծում ենք հենց այն մարդկանց համար, ում թվում է, թե մենք ուզում ենք որևէ բան իրենց համար անել։ Ընդհակառակը, մենք կոնկրետ սպառնալիք ենք ստեղծում այդ մարդկանց համար։ Եվ սա նորություն չէ։ Եվ ցավոք սրտի սա բան է անում, դառնում է պրակտիկա, հատկապես որոշակի շատ կոնկրետ խումբ մարդկանց, ձեզ հայտնի խումբ մարդկանց համար։ Շնորհակալ եմ։ Արձագանք։ Պարոն Փաշինյան, հարցից ձևակերպումը այնպիսին էր, որ առհասարակ ազգային անվտանգության հետ կապված պատասխանել չէր ակնկալում, եւ ես գոնե շատ լավ տիրապետում եմ այդ ամենին եւ իմ կոչն է մշտապես եղել շատ զգուշավոր մոտենալ այդ հարցերին եւ չտալ այնպիսի պատասխաններ, որոնք որ կարող են վտանգել։ Իմ հարցը այնպես էր ձևակերպված, որը կարելի է շատ հանգիստ ասել, որ օրինակ քննարկվում է եւ եթե ընթացք լինի, կտեղեկացնենք ծնողներին։ Օրինակ, այսինքն օրակարգում հարցը կա։ Այսքանը շնորհակալ եմ։ Եթե դուք պատասխանի ձևակերպումը ունեք,
անհասկանալի է, թե ինչու է կարծը տալիս։ Ես էլ եմ շնորհակալ։ Ավարտվեցին հարցերը, պարոն վարչապետ։